Միացյալ Նահանգները կարևորում է Սիրիայի հայ համայնքի պաշտպանության խնդիրը եւ հավատարիմ է դրա իրականացմանը Հայդատի գրասենյակի հաղորդմամբ ԱՄՆ-ի հայկական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչների հետ Վաշինգտոնում կայացած հանդիպմանը հայտնել են Միացյալ Նահանգների պետքարտուղարության պաշտոնյաները։ Հանդիպման մասնակից Վաշինգտոնի Հայդատի գրասենյակի ղեկավար Արամ Համբարյանն Ամերիկայի ձայնին պատմեց, որ հանդիպումը հնարավորություն տվեց ԱՄՆ-ի պաշտոնյաներին հասցնել Միացյալ Նահանգների հայ համայնքի մտահոգությունները։ Այդ լուրջ հանդիպումը մեզ հնարավորություն տվեց անկեղծ ու բաց կարծիքներ փոխանակել և Սիրիահայերի մարտահրավերների դեմ նառնելու իրական լուծումներ մշակել։ Հանդիպման մեկ այլ մասնակից ՀԴ Արևմտյան Ամերիկայի ատենապետ դոկտոր Վիգեն Հովսեփյանի խոսքով գոյություն ունի լուրջ հակասություն ԱՄՆ-ի կողմից Սիրիայի փախստականներին տրամադրվող օգնության չափերի և Սիրիահայերին այդ օգնության ընդամենը չնչին մասի բաժին հասնելու հետ կապված։ Այստեղ մենք կրցանք խոսիլ և դպավորել ներկայացիչներուն կարևորությունը հումանիտար և ընկերատնտեսական օժանդակություն, ամիջական օժանդակություն հասցնելու մեր Սիրիահայ քույրերուն և եղբայրներուն, Ուրալ Աբրինանոնք, հատկապես անշուշ Սուրիո մեջ, Ալևի մեջ և այլուր, բայց նաև այնտեղ որտեղ կայք հաստատած են, օրինակ համար Լիբանան կամ Հայաստան։ Հանդիպման մասնակիցների հավաստմամբ Միացյալ Նահանգների դիվանագետները կոչ արեցին համայնքի ներկայացուցիչներին պաշտոնապես ներկայացնել իրենց առաջարկները, որոնց միջոցով ԱՄՆ-ի կառավարությունն իր աջակցությունը կցուցաբերի Սիրիա-հայ փախստականներին և Սիրիայի հայ համայնքին։ Մենք ուշադրություն հրավիրեցինք մի շարք լուրջ խնդիրների վրա, որոնք կապված են օգնությունը Աստիատիրոջը հասցնելու հետ, ինչի արդյունքում Հալեպի և Սիրիայի այլ վայրերի հայերին չի հասել ամերիկյան օգնությունը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։